Նոյեմբերի 13-ին քրեական ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ստացվել է տեղեկություն, որ Գյումրու 32-ամյա բնակիչը տանը եւ կիտոժանդակ շինություններում պատրաստում, շշալցնում, ակսիզավորում եւ իրացնում է կեղծ մակնշումներով ողիներ ու գինիներ։ Տեղեկությունը ստուգվել եւ հաստատվել է։ Հայտնաբերվել են մեծ քանակությամբ տարբեր մակնշումներով ողու շշալցված եւ դատարկ տարաներ, արկղեր, խցաններ, իրեղեն, այլապացույցներ։ Երեսուն երկուամյա տղամարդն ընդունել է, որ առանց համապատասխան թույլտվության զբաղվում է ալկոհոլային արտադրատեսակների պատրաստմամբ եւ իրացմամբ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։